Հանգակողմանդի պումից հետո հայտարարություն է տարածել Ելիսեյան պալատը ընդգծելով, որ եվրոպացի լիդերները Հայաստանին ու Ադրբեջանին կոչ են արել կատարել իրենց պարտավորությունները, այդ թվում ազատ արձակել ռազմագերիներին կարճ ժամանակում։ Նրանք ընդգծել են նաև Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու անվտանգության հստակեցման կարևորությունը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հատկապես կարևորել է թշնամական ռետորաբանությունից հրաժարվելն ու հանուն տարածաշրջանի բոլոր ժողովուրդների խաղաղության ուղղությամբ ջանքեր գործադրել.